Հայաստանյան քաղաքական ուժերի գերակշիռ մասի գնահատմամբ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները ազատ էին թափանցիկ ու ժողովրդավար։ Դիտորդական առաքելություն իրականացրած Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Էդուարդ Շարմազանովը այսօր Ստեփանակերտում տեղեկացրեց. Նախորդ 3 օրերին հանդիպել են ընտրություններին մասնակցած բոլոր քաղաքական ուժերի հետ, իսկ ընտրությունների օրը 4 խմբով դիտարկել են քվեարկությունը Ստեփանակերտից մինչև Մարտակերտ, Մարտունի ու Շուշի։ Մեր դիտարկմամբ եղել են ազատ, թափանցիկ, համապատասխան ժողովրդավարական ճափանիշներին, որևէ ընդհատելամասում, որևէ խախտման դեպք մեր կողմից արձանագրվել։ Շարմազանովի խոսքով այս ընտրություններով Արցախի ժողովուրդը ևս մեկ անգամ ապացուցեց իր ազատ, անկախ ապրելու իրավունքը։ Ընդհանրապես մեր պատվիրակությունը այս ընտրությունները գնահատում են որպես ժողովրդավարական, սրանք կարող են օրինակելի լինել տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Կարծում եմ, հերթական անգամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ապացուցեց, որ ունենք կայացած պետություն և ժողովրդավարական ընտրություններ։ Ազատությանը այսօր ասաց Հոյիդա խորհրդարանական խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը։ Հատկապես Հայաստանից մեկնածները ասում են, որ ընտրությունները շատ ավելի ազատ ու արդար են, քան Հայաստանում նույնիսկ։ Այս առումով մենք վաղուց էինք համոզվում, որ Ղարաբաղը կարողանում է իր պետականության հիմքերը ստեղծել և արդեն 6-րդ անգամ ընտրություններ անել։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները օրերս հայտարարություն էին տարածել, ըստ որի մի կողմից ճանաչում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դերը իր ապագա ճակատագիրը որոշելու հարցում, մյուս կողմից հայտարարում էին, որ չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն, իսկ ընտրություններն էլ չեն կարող կանխորոշել Ղարաբաղի վերջնական կարգավիճակը։ Պատասխանելով հարցին, թե ինչ ազդեցություն կունենա խորհրդարանական ընտրությունների անցկացումը Ղարաբաղի անբանակցային գործընթացում, Աղվան Վարդանյանը նշեց։ Այստեղ իսկապես նախորդ հայտարարությունից մի փոքր տարբերություն կա դրական առումով։ Եվ սա ողջունելի է։ Ես կարծում եմ, որ ի վերջո միջազգային հանրությունը, տեսեք, այս ընտրություններին Լեռնային Ղարաբաղում մասնակցում է ոտ 100 միջազգային դիտորդ 25 երկրներից, և սա արձագանք չի կարող ունենալ։ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանը, ով խորհրդարանական պատվիրակության կազմում դիտարկում էր ընտրությունները, այսօր ասաց. «Միջազգային հանրությունը այլևս գիտակցում է, որ Լեռնային Ղարաբաղը իրավունք ունի իր սեփական կյանքը կազմակերպելու»։ Մրցակցային, ազատ, թափանցիկ ընտրություններ էին բոլոր ժողովրդավար կանոններով, ստուգելով, գալ, տենալով, դիտորդական առաքելությունները անելով։ Աշխարհում ձևավորվելու է ուշ թե շուտ դիտակցումը, որ Արցախը կայացած միավոր է և այն ամբողջական իրավունք ունի ճանաչվելու և դառնալու միջազգային հանրության արժանի մասը։ Հայազգային կոնգրեսի խորհրդարանական խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը ազատությանը փոխանցեց, որ Ղարաբաղյան խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ դեռ չեն ցանկանում գնահատական տալ, որովհետև շարունակում են աշխատել Լեռնային Ղարաբաղի հանրության տարբեր հատվածների հասարակական կազմակերպությունների հետ, ուսումնասիրում են Հայաստանի խորհրդարանական պատվիրակությունում հակ ներկայացուցչի տրամադրած տեղեկությունները ու երբ այս ամենը կամփոփեն, այդ ժամանակ էլ գնահատական կտրվի։